Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Մենք այս պահին կզրուցենք Դավիթ Համբարձումյանի հոր հետ։ Ոնց անունը։ Աննա ջան, Դավիթ Համբարձումյանը ապօրինի շինծու մեղադրանքով գտնվում է անազատության մեջ։ Հիմա տեսնենք, եթե արդարություն պետք է լինի, էլի, որ իրեն բաց թողնեն։ Կամ խափանման միջոց տեսնենք, էլի, չեմ կարող ասեմ։ Հա, էլի, որոշ չափ, եթե արդարություն կա։ Եվ նաև Դավիթ Համբարձումյանը ինչ կալանավորված է, Մասիսում ամեն ինչ խառնվել է իրար, այդ թվում ձեր տուն պարբերաբար եկած, ձեր սեղանին նստած սրբազանը հիմա անցել է կոնկրետ Նիկոլ Փաշինյանի, Անի, Անի։ Անի ջան, հետի արդեն եկեղեցին, մենք բոլորս գիտենք, որ Աստծու տունն է, այդ հարցով, ասենք, ով ինչ արեց, ասենք, խոսքի օրինակ, Գևորգ Սրբազանն է կամ որևէ մեկը, ասենք, խոսքի օրինակ, Աստծու նկատմամբ սխալ բաներ արեց, նա Աստծու կողմից պատժվելու է, իր պատասխանը ստանալու է իրենց, պատասխանը իրենք բոլորը ստանալու են։ Իսկ ձեր որդու նկատմամբ ևս մեկ անգամ չի դատապարտել տեղի ունեցողը, այդքան փաստաբաններն էլ, դուք էլ խոսում եք այն մասին, որ քաղաքական հետապնդում է։ Ինքը նախկինում պարբերաբար Դավիթ Համբարձումյանի հետ էր։ Գոնե մեկ անգամ իր կողմից դատապարտում չենք տեսել։ Գիտեք ինչ է, երեխեք ջան, Դավիթ Համբարձումյանը հայրենասեր տղա է, Աղջիկա ծնունդի շնորհավոր։ Վերցրու։ Հայրենասեր տղա է, ժողովրդի կողմից սիրված, հարգված, դե միշտ երևակայ վախի բանով միշտ ընկած են Դավիթ Համբարձումյանի հետևից, էլի ոնց ասեմ ձեզի։ Տեսանք, որ Մասիսի հայ եկեղեցում էին եկել պատարագի Փաշինյանը, իշխանավորները, նաև Արարատի մարզի այլ քաղաքների, հա, Վեդի բնակիչների եւ այլն։ Այդ օրը նաև կարծիք կա ընդդիմադիրների կողմից, որ կարծես հավաքը տապալվեց։ Ձեր դիտարկումը ինչպիսին է։ Մասիսցիները արդյոք գնացին Փաշինյանի հետ այդ պատարագին, թե ոչ, թե տապալվեց։ Դե, երեխեք ջան, չեմ կարող ասել, հետի արդեն ցույց է տալիս, որ Դավիթ Համբարձումյանին, ասենք, Մասիսի բնակիչները տեսնելով, որ Դավիթ Համբարձումյանին ապօրինի շինծու մեղադրանքով անազատության մեջ են թողել, դե ժողովուրդը դրանից էլ է կախված, որ չեն եկել մասնակցել, եւ պլյուս դրան, ասենք, եկեղեցուն հակառակ չեն եկել, մասիսցիները չեն մասնակցել, ինչքան գիտեմ։ Facebook-ներով եմ նայել։ Իսկ կարող է Facebook-ով եմ նայել ես։ Այս ամենը նաև կապ ունենալ նրա հետ, որ Դավիթ Համբարձումյանը այդպես էլ չդասվեց այն համայնքի ղեկավարների շարքին, ովքեր սկզբում Կապ ունենալ ինչ, ընդդիմադիր էին, հետո ընդունում կապ ունենալ ինչի հետ, հետո ընդունում էին Նիկոլ Փաշինյանին, դիմավորում էին, ինքը չդասվեց։ Կապ ունենալը, ասենք, խոսքի օրինակ, ինչի, ասենք, մասիսցիները չեն մասնակցել, դա։ Չէ, այս պրոցեսները, որը դուք անվանում եք հետապնդումներ, հա, շինծու ապօրինի, կարող են կապ ունենալ նրա հետ, որ Դավիթ Համբարձումյանը մինչև վերջ մնաց իր հայտարարությունների հավատարիմ եւ այդպես էլ ինքը Երեխեք ջան, ամենաճիշտը բոլորիս պարզ է, որ Դավիթ Երեխեք ջան, ամենաճիշտը բոլորս լավ գիտենք, որ Դավիթ Համբարձումյանը իմպիչմենտի վարչապետի թեկնածու է առաջադրված։ Դրա համար, ասենք, խոսքի օրինակ, երևակայ է, էլի, թե ժողովրդական հայրենասեր տղա է, վախից են արել, թե ինչ, հեսա կերևա, էլի, էս դատի վախ պարզ կլինի, երեխեք ջան։ Բայց տեսեք, Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը ի պատասխան այն հայտարարությունների, որ Դավիթ Համբարձումյանը քաղաքական դրդապատճառներով է կալանավորվել, նշել էին, որ «Պատիվ ունեմը» առաջադրել է նրան վարչապետի թեկնածու, որպեսզի հետո կալանավորեն ու ներկայացնեն քաղհալածյալ։ Դե չէ, երեխեք ջան, հիմա թե Ալեն Սիմոնյանը ինչ ասե, չի ասե, դա вообще չի էլ հետաքրքրում։